Այստեղ մենք ունենք այս երկու հանրահաշվական արտահայտությունները, եւ հիմա կանգնեցրու տեսանյութը եւ փորձիր դրանք գումարել։ Լավ, հիմա արի միասին անենք։ Դե ինչպես տեսնում ես, սրանց ընդհանուր հայտարարը դժվար է գտնել, որովհետեւ այս երկու կոտրակների հայտարարները տարբեր արտահայտություններ են։ Բայց դες, ամենահեշտ տարբերակը այն է, որ մենք ընդհանրապես բազմապատինք սրանց հայտարարները։ Այսինքն մենք այս երկու կոտրակները կարող ենք գրել այսպես. Գրեթե երկու կոտրակի գումարի տեսքով, բայց այս անգամ այս կոտրակների հայտարարները լինելու են սրանք, հիմա ցույց կտամ։ 2x հանած 3 անգամ 3x գումարած 1 անգամ 3x գումարած 1։ Այսա արդեն կարող է հանդիսանալ ընդհանուր բազմապատիկ այս երկու կոտրակների հայտարարների համար։ Եվ այստեղ նույնպես մենք պետք է գրանք 2x հանած 3 2x հանած 3 անգամ 3x գումարած 1 3x գումարած 1 Ահա։ Դե դες հիմա այս կոտորակից սա ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 3x գումարած 1-ով, թե համարիչը եւ թե հայտարարը պետք է բազմապատենք դրանով։ Արի գրենք անգամ 3x գումարած 1։ Ահա։ Դե այստեղ արդեն հայտարարը գրել ենք, մեզ մնում է միայն գրել 5x անգամ 3x գումարած 1։ 3x գումարած 1։ Մենք ընդհանրեն այս մեր ունեցած կոտորակը բազմապատկում ենք 3x գումարած 1 3x գումարած 1/3-ի հետ, որը հավասար է 1-ի, քանի դեռ այս 3x գումարած 1-ը հավասար չէ 0-ի։ Այսինքն այդ հայտարարը չի կարող հավասար լինել 0-ի։ Լավ, դե արի շարունակենք։ Իսկ այս կոտորակից, այս սրանից սա ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 2x հանած 3-ով։ Գրեթե կոտորակի համարիչն ու հայտարարը բազմապատկում ենք դրանով։ Եվ ստանում ենք -4x-ի քառակուսի, արի սա փակագծով գրենք, անգամ 2x հանած 3։ 2x հանած 3։ Լավ, մենք արդեն ունենք մեր ընդհանուր հայտարարը։ Արի գրենք, որ սա հավասար է, եւ ներքևից գրենք։ Մեր հայտարարն է 2x հանած 3 2x հանած 3 անգամ 3x գումարած 1 անգամ 3x գումարած 1, իսկ համարիչն է այս երկու արտահայտությունների գումարը։ Մենք ունենք 5x անգամ 3x գումարած 1, եւ այստեղ արդեն կարող ենք միանգամից բաշխական օրենքով բացել։ Սպասիր, մեկ այլ գույնով գրեմ սա, արի կանաչով գրենք։ 5x անգամ 3x հավասար է 15x-ի քառակուսի, 15 x-ի քառակուսի գումարած 5x գումարած 5x, այստեղ ունենք -4x-ի քառակուսի անգամ 2x, այսինքն -8x-ի խորանարդ, -8x-ի խորանարդ, եւ ունենք -4x-ի քառակուսի անգամ -3, որը կստացվի 12x-ի քառակուսի, այսինքն կգումարենք 12x-ի քառակուսի։ Եվ այստեղ մենք կարող ենք նման անդամները միացնել եւ գրել, որ սա հավասար է, գծել մեր այս կոտորակի դիծը եւ գրել այստեղ -8x-ի խորանարդ -8x-ի խորանարդ գումարած 27x-ի քառակուսի 27x-ի քառակուսի, որը մենք ստանում ենք, եւ 12x-ի քառակուսուն գումարում ենք 15x-ի քառակուսի, եւ գումարած 5x գումարած 5x։ Իսկ հայտարարում մենք ունենք 2x հանած 3 2x հանած 3 անգամ 3x գումարած 1։ Դե սրանից ավել չեն կարող էլ պարզեցնել, որովհետև այստեղ համարիչն ու հայտարարը չեն կրճատվում։ Դե իհարկե այստեղ հնարավոր է համարիչում x-ը դուրս հանել, սակայն դա բան չի փոխի, այստեղ մեկը ոչ մի անդամ չի կրճատվելու, եւ սրանից ավելի շատ չեն կարող պարզեցնել։ Այսքանը։